Նկատել եք IT ոլորտը ինչ արագ է զարգանում։ Ջահելներից ում հետ խոսում ես, ասում ես ուզում եմ IT-շնիկ դառնալ։ Աշխարի ամենահայտնի մասնագիտությունն է դարել արդեն, բայց մեկը մեր մոտ դեռ կան մարդիկ, որ հենց խոսք է գնում IT-շնիկներից, ասում է՝ «Տոլավ այ ախպեր, դիջ գործավոր, սաղորը գլոխները կախ համբյուտերի մեջ մտած ոչ մեկի հետ չեն շփվում, լրիվ այլ մոլորակային են»։ Մենք ինչ պետք կարենանք նրանց հետ շփվենք որ։ Բայց այդ նույն մարդիկ առավոտից իրիգուն իրանց երեխեքին ասում են՝ «Այ բալա, գնացեք սովորեք, IT-շնիկ դարեք»։ Ինչի՞ հոպալ, որ չկարենաս հետները շփվես։ Ես օրինակ համաձայն չեմ, որ իրանց հետ շփվելը դժվար է, որ իրանք այլ մոլորակային են։ Բացարձակ, ես լիքը IT-շնիկ ընկերներ ունեմ ու մեկ-մեկ որ հանդիպում ենք, ինձ թվում է մեջների այլ մոլորակայինը ես եմ։ Իրանք բոլորը ուրիշ մոլորակից են, ես ուրիշ։ Պակրակն ես ընգնում, որ հանկարծ մի հարցով դիմում ես, ասենք ասում ես՝ «Ապեր, այն օրը Facebook-ի էջը ուզում էին կոտրեին»։ «Վայ, գնաց, լսի ուրեմն ապեր, քո personal account-ը պետք է դնենք defense-ի տակ, որովհետև շատ հաճախ լինում է, որ browser-ի cache-երը clean առած չի լինում, քեզ թվում է, որ քո profile-ը դանդաղ է աշխատում, ու արա անգեր ասում ես՝ հլը մի րոպե, ու ծրագրավորող ես, թե անգլերենի դասատու»։ Իհը, իմիջայլոց այս տեսակի մարդիկ շատ հաճախ հանդիպում են նաև բանկերում։ Այն որ գնում ես մի հատ պուճուրիկ վարկ ես ուզում ձևակերպես, հլը չբարևած արդեն մտնում են։ Տեսեք ուրեմն, սպառողական վարկը բիզնես վարկի հետ չի կարելի խառնել։ Ես ձեզ կարող եմ առաջարկել գյուղ վարկ, եթե overdraft-ի հետ խնդիր չունեք, լիզինգը վատ տարբերակ չի։ Դու էլ օքեյ, օքեյ ասում ես, բայց մի տարի չես հասկացել, է դրա համար էլ ինչ վարկ ուզեն, ինչ տոկոսով ուզեն, կարան գցեն ջեբդ։ Օրինակ ես գիտեմ, որ ծրագրավորողների մի հատ առանձին խավ կա, որ հենց մի հատ ստից կոդ է գրում, իրան թվում է վերջ, ինքը վերջն է։ Վսյո, ինքը վսյոն է։ Գործից դուս է գալի ու գիտեք ինչ անում, տրեյնինգներ։ Enter-ը պրաբելիս չի տարբերում, բայց մարդկանց հավաքում է ու տրեյնինգներով սովորացնում է, թե ինչպես պիտի լինի հաջողակ ծրագրավորողը։ Հասկանում եք, բայց հենց մի հատ մեծ լուրջ զակազա գալի, որ ջոգումա պետք քչի ոտին, այս տրեյնինգ, մրեյնինգ սաղ բրախումա այս մեր սկսնակ կոդագիրը ու վազումա մայր հիմնարկ ամեն ինչ զրոյից սովորելու։ Այն որ գոյություն ունեն IT բլոգերներ, այդ ես գիտեի, բայց որ կան նաև IT բրոկերներ, այ դրա մասին նոր եմ իմանում, գիտեք։ Այդ պրոգրամիստի այն տեսակնա, որը ստեղից ընդեղից նոր ջահել կադրեր է հավաքում, տանում է իրանց կամպանիա, որ շեֆությունից բոնուսներ ստանա։ Բայց դրանով չի ավարտվում իր առաքելությունը։ Հետո այդ նույն մարդկանց հանում է ուրիշ կամպանիայում է տեղավորում, նորից նոր բոնուսներ ստանալու նպատակով, հասկանում եք, ակունք շուստրիության։ Այդ հլը ոչինչ, բայց խորհրդավոր պրոգրամիստները, այն որ մի հատ կոդ է գրում, վերջ, էլ այդ օրը գործ չի անում։ Մի 3-4 օր ինտրիգա պահում, որ հարցնում են ինչ ես գրել, ասում է՝ «Ժամանակը կգա կասեմ»։ Այդ օրերին Facebook-ում տարբեր նկարներ է հրապարակում, տակը գրում է «Coming soon», չհարցնեք, հանկարծ չեմ պատասխանելու ինչա, յանի հարց տվողներն էլ այնտեղ կոտորում էին իրանց։ Մի խոսքով sense խորհրդավոր այնքան է ֆրֆրում, միչև հասկանում է, էլ այդ թեման ոչ մեկի հետաքրքիր չի, ասում է՝ «Լավ, կասեմ»։ Ուրեմն մի հատ ծրագիր եմ մշակել, Shift-ը, Caps Lock-ը ու X-ը իրար հետ սխմում ես, գրում ես 1։ Ի հենա կսխմեմ 1 կգրի 1, էլի տանաշ են։ Ես ասի բան ա եղել արա։ Գիտեք ինչն ա հետաքրքիր, որ մեր մոտ համարյա ոչ մեկ ծրագրավորողին չի ասում ծրագրավորող։ Ինչ ասես կլսես՝ «Կոմպյուտերշիկ», «Խակեր», «Սայթ ջարդող»։ Այդ գիտեք ինչի՞ց ա, որ IT ոլորտի մասին տարական տեղեկություններ չունեն։ Բայց չնայած դրան ես վստահ եմ, որ այս ոլորտը մեզ մոտ շատ արագ զարգանալու է։ Սա ոչ միայն ներկայի ոլորտ է, այլև ապագայի։ Տեսել եք մի մատ երեխեքը ինչեր են կարում անեն։ Ասենք մի հատ թույն գժական խաղ է հորինել, ասում ես՝ քանի տարեկան ես, ասում ա՝ 11։ Այ բալա, մենք 11 տարեկանում սկի չգիտեինք, որ 11 տարեկան ենք։ Այդ ինչերի եք դուք տիրապետում, երեխեք ջան։ IT-շնիկներ ջան, տեսեք ինչ եք անում, գազ տվեք, այս ոլորտը զարգացրեք, լիքը փող բերեք Հայաստան։ Եթե չէ, ստիպված պետք է լինեք փող տպելու application հորինեք, նայեք ձեր հարմարությանը, ասի ասեմ, չասեք չասեց։ Նորմալ է։ Ու ավել բաներ չասի։ Չտան սայթ մայթես ջարդեն ախպեր։ Սիրելի հանդիսատես, Sold Out Stand-up կատակերգության առաջիկա ներկայացումը կարող եք դիտել հուլիսի 31-ին, ժամը 19:30-ին Սունդուկյանի անվան թատրոնում։ Շտապեք ամրագրել ձեր տոմսերը հետևյալ հեռախոսահամարով։ Սիրով կսպասեմ ձեզ։